Ի՞նչն ա վերադարձրել ժողովրդին։ Երկիրը, սա թալանում են ժողովրդին ա վերադարձրել։ Հետո սրբազանը, որ ելել ա ոտի, ժողովրդի պահանջով ա ելել։ Ժողովուրդը դիմել են, էն էլ ելել ա։ Տուն տեղ էի։ Ընդառաջել ա։ Տուն տեղ էի։ Որտեղ։ Որ բանա պահանջում ա ժողովուրդը։ Բայց ժողովուրդը այդքան որ հետևից եթմերով են, այդ ժողովուրդը չէին եթմե։ Դրանք Փաշինյանի հակառակորդներն են լրիվ։ Ժողովրդի շատը հավատում են եկեղեցուն։ Էլ ինչ վերադարձել են, չեմ հասկանում։ Բա ոնց, միշտ կողն է ելել եկեղեցու ժողովուրդը։ Եկեղեցին մեզանից չեն տարել, չեն էլ վերադարձրել։ Պետությունը, իսկ երբ էր մեզանից առած որ։ Եվ պետությունն ա ժողովրդին է, եւ եկեղեցին ա ժողովրդին է։ Իսկ նրանք, ով որ ասենք այսօր Փաշինյանը կլի, ասենք մյուս մարդ կգա, Քոչարյանն է ելել, Լևոն Տեր-Պետրոսյան, դրանք ժողովրդի ծնված երեխաներ են։ Նույն ժողովուրդն ա մարդու նման այսօր անցել ա պաշտոնի, նա պաշտոնը 6 տարի, 8 տարի, 10 տարի ժողովրդին ծառայելուց կամ չի ծառայելուց, նա նորից փոխվում ա։ Հիմա ոնց կարանք ասենք մեր եկեղեցին մեզնից անկախ ա, կամ պետությունը սենց ա, կամ նենց ա։ Պետություն չկա։ Ինչ պետություն։ Մասնավոր սեփականություն։ Պետություն չկա, ամեն մարդ իր համար աշխատում ա։ Հողագործենք։ Դե իմ խելքի բանն ա, բալաջան։ Եկեղեցին ինչ պիտի վերադառնի ժողովրդին։ Իրար մուրուք են փոկում։ Քո ով էլ կա, ստուց պիտի ես իմ ինչ ելնի կամ էն ինչ պիտի ելնի։ Արդեն 60 տարի տեսել ենք, էլի հերիք է, էլի։ Ես չեմ ընտրի։ Ես ընտրել եմ, բայց չեմ ընտրի, գիտեմ, ինչ եմ ընտրի։ Եմ էլ տնի, եմ էլ կընտրեմ։ Չեմ ընտրի, որովհետև ինձ ձեռ չի բռնում։ Եթե ձեռ բռնի, ես կընտրեմ իրան։ Քիչ եմ ընտրի։ Եթե որպեսզի տիրություն ով շանում, շատեր կարող ասում են ընտրենք, բայց ոչ մեկը չի ընտրելու։ Քիչ ընտրելու։ Ու եթե ինքը պետությունը, եթե մարդու կողը չի կայնում, մարդը ասենք խի երամ ընտրեմ, ինչի ման ընտրեմ։ Ջուր չի գալում գյուղը, մինչև ձմեռ։ Էս ամսվանից չի լմել ջուր։ Մի հատ կանալ ունենք, որ ամբողջ գյուղը էդ ասնուց է։ Բայց ջուր չկա։ Ջրի փողն էլ առնում են։ Չի, ինչքան է հեկտար 80 հազար է, ինչ է, չէ՞ ոնց որ։ Նայած ինչ է։ Թող ջուրը լինի, թող էլի հարկ է տան։ Հազարական։ Ա ոչ մի բան չի փոխվել, ինչ պիտի փոխվի։ Մեծացել ենք մինակ էդի։ Ոչ մի բան։ Ինչ է ուզում։ Ոչ մի բան չի փոխվել։ Ժամանակը հելի որ մի հատ մեքենա ենք ունեն։ Հիմի ասում փառք, ամեն մեկս երկու հատ, երեք հատ մեքենա ունեն։ Կյանքը սպիրալաձև զարգանում է, այ քուրս։ 300 հազար դրամանց մեքենաներ են։